Ռուսների այս նյարդային արձագանքն էլ չափազանց հատկանշական է, այդ նշանակում է, որ այս ուղղությամբ պետք է ավելի ինտենսիվացնել եւ հետեւողական լինել։ Սա կարծում եմ առաջիկայում ավելի այլասերված ուրեմն իրողություններ են ի հայտ գալու վարկաբեկելու համար առաջիկա այդ միջոցառումները, եւ մեզ պետք է ուղղակի այս ամենից հետևություններ անել, որ այն ինչ նյարդայնացնում է ռուսներին, ուժեղացնում է Հայաստանը։ Ուրեմն մեր օրակարգի մեջ պիտի ռազմավարական որոշում կայացնենք, որ այս նյարդային կռիվներին պետք չի տրվել, այս սադրանքներին պետք չի տրվել, պետք է ավելի հետևողական, սառնասիրտ կերպով շարժվել առաջ եւ այս ընտրությունները, առաջիկա ընտրությունները դարձնել Հայաստանի համար վերանկախացման եւ եվրոպական ընտրությունը ուղղակի անքննելի եւ անշրջելի դարձնելու ուրեմն հանրաքվե։